Սուրբ Հարության տոնին հաջորդող երկու շաբթի օրը հայոց բոլոր եկեղեցիներում մատուցվեց Ննջեցյալների հիշատակության սուրբ պատարագ, կատարվեց հոգեհանգստյան կարգ։ Սուրբ Գայանե վանքում պատարագիչներ մայրաթորի միաբան հայր Իգնատիոս վարդապետ Մալխասյանը։ Մայրաթորի միաբանները լուսարարապետ Մուշեղ եպիսկոպոս Բաբայանի նախագահությամբ կատարեցին հոգեհանգստյան պաշտոն։ Մեր եկեղեցու վարդապետության համաձայն մահացածները սպասում են վերջին դատաստանի օրվան և ողջերը հիշելով նրանց հոգևոր բարեպաշտական այս արարողության ընթացքում ողորմություն են հայցում Աստծոց իրենց հանգուցյալների հոգիների փրկության համար։ Սուրբ Գայանե վանքում միաբաններն աղոթեցին նաև իրենց ընտանիքների հին ու նոր ննջեցյալների, ինչպես նաև մայր եկեղեցու մեծ ընտանիքի բարեպաշտ ծավակների ու բարերարների ննջեցյալ հարազատների համար։ Եվ այստեղ այս պահին նաև մասնավոր հոգեհանգստյան աղոթք հնչեցվեց դիար Գառնիկ Յակուբյանի հոգեհանգստության համար, ով երկար տարիներ եղել է անդամը հայկական բարեգործական ընդհանուր միության և իր իշխանական նվիրատվություններով բազում ծրագրեր է հովանավորել ի Հայաստան և իսպյուրս աշխարհի կրթական և բարեսիրական։ Մեր ցավակցությունները և վշտակցությունը նրա այրուն տիկին Ամի Յակուբյանին։ Հոգեհանգստյան աղոթք հնչեց նաև Երևանի Եռաբլուր զինվորական պանթեոնում։ Մայրաթորի միաբանները և զինված ուժերի հոգևոր սպասավորները առաջնորդ Մովսես Վարդապետ Սարգսյանի ուղեկցությամբ այցելեցին Երևանի Եռաբլուր զինվորական պանթեոն, հայորդիներին փոխանցելու Քրիստոսի Հրաշափառ Հարության ավետիսը։ Հոգևորականները զինված ուժերի հոգևոր առաջնորդի գլխավորությամբ հոգեհանգստյան կարգ կատարեցին զոհված ազատամարտիկների և զինծառայողների հիշատակը հավերժացնող հուշահամալիրի մոտ։ Նրանք աղոթք հնչեցրին զինվորների հոգիների խաղաղության համար և ծաղիկներ խոնարեցին Արցախյան առաջին, երկրորդ և երրորդ պատերազմների հերոս նահատակների շիրիմներին։ Ավետարանում մի դրվակ կա, երբ հարյուրապետի աղջկա բժշկման ժամանակ Քրիստոս երբ հարություն տվեց նրան, ծնողներին ասում է՝ «Մի լացեք, որովհետև նա մեռած չէ, այլ ննջում է»։ Եվ մենք Քրիստոսի հետևորդներս հավատում ենք, որ մեր նահատակները ննջում են, այլ ոչ թե մեռած են, ննջում են ի Քրիստոս հավիտենական կյանքի համար։ Եվ իր հարությամբ Հիսուս Քրիստոս ազատեց բոլոր հոգիներին և փրկության արժանի դարձրեց։ Մեր նահատակները մեզ համար փրկվածներ են, որտև հանուն հայրենիքի են նահատակված, իրենց կյանքն են տվել հանուն իրենց բարեկամների, որը Աստծո պատգամած սիրո բարձրագույն դրսևորումն է։ Զարինե Հակոբյանը Արցախյան առաջին պատերազմում 1994 թվականից անհետ կորած համարվող Սպա Յուրի Արուստամյանի կինն է։ Մասնագիտությամբ հոգեբան է, 2015-ից աշխատում է Եռաբլուր զինվորական պանթեոնում, փորձում օգնել որդեգորույս ընտանիքներին։ Նա աղոթում է նաև անհետ կորած զինվորների հիշատակի համար։ Աստված տա ողջ լինեն, ասում է տիկին Զարինեն։ Նայում եմ շիրիմներին և ասում եմ, այնքան տղաներ ունենք, որ նահատակվեցին ու մարմինները այդպես էլ չհաջողվեց անել, այնքան ունենք, որ դեռ հեծարաններում են, այնքան ունենք, որ անհայտ ճակատագրեր են, ողջ են, և այսօր մնում է աղոթել նահատակվածների և ողջերի համար։ Մեր եկեղեցու հոգևոր հայրերն ասում են, Քրիստոսի հարությամբ քրիստոնյաները դադարեցին վախենալ մահվանից, քանզի Աստվածորդին իր հարությամբ ազատեց մեզ մահվան սպառնալիքից։ Լիաննա Չիչակյան, Վրամխան Ամիրյան, Եկեղեցական Կյանք։